Կրիպտիզ մեդիան ներկայացնում է։ Բարև ձեզ, սիրելի դիտողներ, այսօր մենք Կրկինտիր մեդիայի եթերում ենք եւ հիմք հաղորդման հյուրն է Մաքսիմ Ասատրյանը։ Մաքսիմ Ասատրյանը մեր Էստոնիայի հայրենակիցն է, ով մասնակցությամբ տնտեսագետ է, բայց վերջին 10 տարիներին ամեն կերպ սատարում է ազգային ազատագրական շարժմանը, ազգային ազատագրական պայքարի, այսպես անմիջական մասնակիցներից է կարելի ասել, Սփյուռքում ապրող մեր ընկերների։ Ողջույն Մաքսիմ ջան, շատ ուրախ եմ, որ հնարավորություն ընձեռվեց հայրենիքում հարցազրույց վերցնել քեզնից։ Կասկած ունեմ, որ այսօր շատ հետաքրքիր եւ պահանջված հարցերի մասին ենք խոսելու։ Նախ կխնդրեմ մի փոքր ներկայացնես ինքդ, թե ինչպես եղավ, որ դու արդեն 10 տարի է, հա, 2012 թվականից, եթե չեմ սխալվում, դու ազգային ազատագրական, ազգային դաշտում գործող ուժի եւ գործիչների կողքին ես եւ քո բոլոր հնարավորություններով, թե հոգեպես, թե նյութական ինչ որ քո կարողություններն են ներնում, աջակցություն ունես 10 տարի շարունակ։ Ինչպես այդ որոշումը քո մեջ ընդունեցիր եւ ինչպես հասկացար, որ Հայաստանը իրոք պետք է ազատագրվի եւ նոր համակարգային որակական փոփոխություններ լինեն։ Խնդրեմ։ Շնորհակալություն հրավերի համար։ Ինձ անչափ հաճելի է այս մեր բևերի շրջապատում, որը որ ինչպես ասացիք 10 տարի առաջ է իրոք սկսել, երբ դեռ նախախորհրդարանը չէր, կոչվում էր Սարդարապատ շարժում։ Ես շատ չասեմ շատ պատահական, բայց մոտեցա Ժիրար Սեֆիլյանին, նեց որոշակի զրույց ունեցանք իրար հետ, հետո աշճանաբար, հետո Վարուժան Ավետիսյանի հետ ծանոթացա, հետո ինձ ապշեցրեց այդ մարդկանց խելացիությունը, նվիրվածությունը, այդպես աշճանաբար, դե ամենջապես, որ անկեղծ չի լինի ասեմ, որ նվիրվեցի բան, բայց հետո հասկացա, որ դա է իմ ազգի փրկությունը, ճակատագիրը, որ պետք է շարունակվի, էլի։ Օր-օրի վրա, ամիս-ամսի վրա, ոնց որ ասում են, ավելացան այդ գեղեցիկ այդ խումբը, որը մենք նույն նաև 10 տարի առաջ ենք ծանոթացել, կհիշես երևի Գյումրիում, որ գնացել ենք միասին։ Ես ամեն, նույնիսկ ամեն օրն եմ հիշում, ամեն պահն եմ հիշում, որտեղ ես կարծես շրջապատված էի անկախ որևէ մեկից, էլի, ասենք, գեղեցիկ լավ մարդկանցով, որոնք նվիրալ էին իրանց երկրի, իրանց հողի համար։ Բնականաբար դա աշճանաբար միանգամից չես ընկալում, էլի, այդ բանը։ Իսկ ինչ որ ասենք այդ իմ հոգու մեջ, այդ իմ ազգի ինչ-որ փրկության ճակատագիրը տեսա, ես տեսա առաջին անգամ, կարծեմ պատմեցի, որ Գարեգին Նժդեհի բրոշյուրը ընկավ իմ ձեռքը, նամակ հայ մտավորականությանը, եւ ես ապշեցի, որ ոնց կարող ասենք իմ ազգի մեջ աստվածային մարդ գոյություն ունենա, մինչեւ այդ ես անկեղծ ասած չէի տեսել նման բան։ Հետո որից հետո եկան աշճանաբար Սասնա ծառերը, որը ինձ կրկնակի անգամ ապշեցրեցին, որ իրոք կան այդ մարդիկ, գոյություն ունեն, էլի, ու դրանք ասենք մեր պես սովորական մարդիկ են, բայց հոգով յուրահատուկ ինչ-որ դեմքեր, որոնք կրկնեցին ֆրանսիական Բաստիլի գրավումը, ոնց որ ասած 1789 թվականի։ Ես դրանում համոզված եմ, որ կգա մի օր, որ մեր Սասնա ծառերին հավասարազոր կհամարեն ինչպես ֆրանսիական այդ հեղափոխական հերոսները։ Մաքսիմ ջան, այ ես ճիշտ գիտեմ, դու տասնամյակներ է արդեն Էստոնիայում ես ապրում, Էստոնիայի քաղաքացի ես, եւ դու ականատես ես եղել, կարծես թե մասնակցել ես Էստոնիայի այդպես ազատագրական շարժմանը, համաժողովրդական։ Խնդրում եմ, այդ քո փորձով կիսվես, ինչ տեղեկություններ ես հիշում, եւ այս նուրբ պահը ինչպես են էստոնացիք ընկալում, որ պետականությունը եւ ինքնիշխանությունը, անկախությունը, դա բարձրագույն արժեք է եւ չի կարելի առանց դրա հզոր ազգ, նորմալ պետություն լինել, հա։
ինչպես է իրենց ընկալումները եւ ինչի պակասը կա մեր մոտ, խնդրեմ մի քիչ պատմի Էստոնիայի պատմությունից։ Ուրեմն ամեն ինչ սկսեց 90-ական թվականներից սկզբից։ Դե դրանից առաջ էլ ինչ-որ էլի միտինգներ եւ այլն նման։ Ու այդ ժամանակ ես աշխատում էի մի մեծ գործարանում Բալտիսկի Սուդարեմոտնի Զավոդ։ Ու կներեք որ ռուսերեն ասեցի, հա։ Ուրեմն այդ Զավոդում աշխատում էր, գործարանում աշխատում, նավավիրանորոգման գործարանում, Բալտյան նավավիրանորոգման գործարանում։ Գործարանում աշխատում են 4000 հոգուց ավել մարդիկ։ Այդ ժամանակ ես ինձ հերոս էի զգում։ Այդ ամեն էստոնացի ինձ մոտենում էր ու անկախ նրանից ինձ ճանաչում է թե չի ճանաչում, արդեն գիտեին որ ես հայ եմ։ Մոտենում են, ասում են, ինչ կա Ղարաբաղում։ Ամեն պատկերացնում եք, ես այնպես էի ոգևորված։ Ոգևորված, կարծես իրոք ես եմ հերոս, էլի ես ընդեղ ինչ-որ մի բան եմ անում բան։ Ու ես ասում էի, որ մենք հեսա հաղթում ենք ամեն ինչ բան։ Ու իրենք ամեն քայլին ասում են, բայց դուք ուզում եք սովետի կազմի մեջ լինեք։ Չգիտեմ ես ինչ եմ ասել, ասենք մի դեպքում սենց եմ ասել, անկեղծ ասեմ էլի, հա։ Մի դեպքում ասեմ, չէ, չէ, ուզում կամ բան, բայց այդ հոգեկան այդ ինչ-որ վերելքը, որ մեր երկրում կար, որ ճախրում էր էլի, հա, ճախրում էր ամբողջ, եթե չասեմ աշխարհում, գոնե մեծ Բալթյան հանրապետություններում հաստատ համոզված եմ։ Եվ նրանք կարծես դրանից ուժ ստացան, էլի, որ ոնց թե ասենք մի փոքր ինչ-որ լեռնային Նագորնի Ղարաբաղ, հա, կարողանում է այդպեսի ինչ-որ ուժով, այդպեսի հզորությամբ դուրս գա, ասենք ես ինչ-որ վայրակ, ինչ-որ բանի դեմ, պետության դեմ, անմարդկային, ու իրենք ինչ-որ դեռ հապաղում են, էլի, հա, կարծում եմ, որ դա ուղղակի ոնց-որ դրոշ էր, որ այդ մերս բացյան բոլոր հանրապետություն, իրոք ես մասնակցել եմ բոլոր սկսած մեր այդ գործարանային այդ ըմբոստությունից, վերջացրած մինչև ինձ, ուրեմն, ժողովրդական ճակատ նույնիսկ առաջարկեցին, դա բավական հեղինակավոր բան էր այն ժամանակ, էլի, ասենք, նրանց բոլորը համարյա, եթե ոչ մեծ պաշտոններ, ուրեմն ինչ-որ բարեր ստանում են, էլի, պետական բանման։ Բնականաբար ես զգալով, որ ես պատրաստ չեմ տես բանի, որտեղ ես պետք է վստահ լինեմ, էլի, իմ ասենք հոգով, սրտով, բան, ես չգիտեմ, ուր են տանում այդ մարդիկ, դեռ առաջինն է բան, ու տես միանգամից, ասենք, ոնց որ ասած, չեմ բանարել, էլի, ասենք, որ մտնեմ, ասենք, ժողովրդական ճակատ, բան, բայց քանի որ ես, ոնց որ ասած, աջակցող եմ եղել բան, արդահերթ ստացել եմ էստոնական քաղաքացիություն։ Ու չեմ ափսոսում, չեմ փոշմանում, եւ գիտեմ, որ մերոնք են այդ դրոշակակիրը, էլի։ Առաջինը բարձացել պայքարի դրոշակը։ Ահա, ովանում, միանշանակ, միանշանակ։ Մաքսիմ ջան, էստոնացիները որպես մարդ, որպես քաղաքացիներ ինչպես են վերաբերվում հայ պետականության հարցերին, պետականության նշանակությունը, դու նշեցիր 30 տարուց ավել ընդեղ ապրել ես եւ ոնց ես ընկալում, ինչ ինչպես է քո մոդելը, այդ տպավորությունները իրենք ինչպես են վերաբերում։ Ես օրինակ մի բան որ ասեմ, օրինակ մերոնք շատ են, չէ՞, սիրում սեղանին նստել, խմեն ամեն ինչի կենացը, հողի, ջրի, եսին բույսերի, ամեն ինչի կենացը խմեն, բայց հայրենիքի կենացը մոռանում են, էլի ասել։ Օրինակ ես մի քանի առիթ ա եղել, որ ասենք իրancs այդ մասնակից եմ եղել, իրենք ընդհանրապես ասենք երկու բառն ասում, էստիվաբարիկ, Էստոնիայի պետության, էլի ասես, Էստոնիայի պետություն։ Ու դրանով ամեն ինչ ասում են, էլի, որ ասենք դա մեր ուղղնուցից նա մեր իմաստն է ապրելու։ Իմաստ կյանքի ապրելու իմաստն է ապրես, հա։ Մեր մոտ այդ ամեն ինչը ձևական բնույթ է գրում։ Մեր մոտ օրինակ ես խորը գիտակցություն չկա։ Չկա, բոլորովին չկա։ Չկա իմ հարազատության մեջ, չկա այն այս իմ բևեռից դուրս կամ սասնացրերից դուրս մարդկանց մեջ, կարող հատուկ են դիչոր որոշակի ճոպոն է, բայց ամենացավոք սրտի մեր մոտ մեր հոգեբանությունը բոլորովին ավելի շատ ռուսամետ է, քան թե ասենք հայրենիքամետ, ասենք, չգիտեմ, դա եղիքը հոգեբանները կարող ասեն, գալիս է մեր իսկ հազարամյակների այդ ճորտությունից, պետություն չունենալուց, թե ինչից, դա երկար կարելի է թեմայով վիճել, էլի, ասենք, թե անգրագիտությունից, որտեղ մենք շատ ենք սիրում դիպլոմներ ունենալ, բայց ըստ էությամբ ասենք դա առաջինը չէ, էլի, ասենք, առաջինը որ ցուցադրական բանը լինի։ Մաքսիմ ջան, այսպես Էստոնիան Ռուսաստանի հետ սահմանակից երկիր է, 130 կիլոմետր է Սանկտ Պետերբուրգ քաղաքից Էստոնիայի սահման։ Ճիշտ։ Եվ էստոնացիք հաստատ 1.380.000 կարծես բնակչություն ունեցող,
երկիր են ու այնտեղ ահռելի աշխարհի ամենամեծ տարածքով երկիրը, այսպես հզոր ռազմականացված եւ իրենք չեն մտածում, չէ՞, մտնեն Ռուսաստանի կազմի մեջ վախից, որ չառաջը պատերազմ չլինի կամ ինչ այ ինչպես են իրենք այդ հարցերը լուծում ըստ քեզ։ Օրինակ ես եթե ավելի կոնկրետ ասեմ, մի շաբաթ վա ընթացքում իմ գալուց առաջ էլի, ու ասենք մի ամիս առաջ, ասենք ասենք, հա։ Ուրեմն բոլոր ասենք այդ ինձ հասու ասենք այդ բաները, թերթայական ասենք ռադիոն բաման խոսում էին մի բանի մասին, որ ՆԱՏՕ-ն 25,000 զորք է մտցնելու Էստոնիա, տապա քաղաքը, տապան ուրեմն սովետականության ժամանակ դա ոնց են ասում, ռազմական քաղաք էր, էլի, հա։ Ու ռազմական զորքներ էլի, զինվորներ էին, այդ ասում են որ պետքա տեղադրեն այդ 25,000-ը։ Ու արդեն ինչ որ շարժը ես զգում եի, էլի, ասենք այդ դե հիմա չգիտեմ, ասենք ինչքանով էր ճիշտ, քանի որ Պուտինը ինչ որ մի անգամ մի հատ ինչ որ ակնարկեր արել, որ նարվանել մեր քաղաքն այս կոմիկոմ, գիտենք չէ, որ նարվան բաժանված է երկու մասի, նարվագետով։ Նրանից հետո ասենք այդ Իվան Գորոդ բանան էլի, հա, դեպի Լենինգրադ։ Ու իրանք պատրաստ են ու ասում են չի բացառվում, որ կարող է պատահի ինչ որ պահը լինի, որ նրանք ներխուժեն Էստոնիա, էլի, ասենք հենց Նարվայով, էլի։ Ու նախապատրաստվում են։ Նախապատրաստվում են շատ լուրջ, շատ լուրջ, հա։ Մեր նման չի, օրինակ ասենք մենք որոշեն հանձնվեն, էլ խեն նախապատրաստվում, չէ՞։ Դա մեր բանն է, էլի, հա, մեկ ասում են շատ ու կոպիտ չասեմ, անխելք մարդիկ ասում են, մեկա թուրքերի կամ ռուսների հետ բան չկա, ոնց որ ասած գլուխներելու բան չկա, մեկա պետք է հանձնենք, էլ ասում են զինվելը ո՞րն է ասում բան, էլի ասենք։ Նույնիսկ բանը հասնում է ձևի հիմարության, էլի, որ մարդը ասենք դարմալ լրիվ անթամալուց, էլի, ոնց որ ասացի ինքի վիճակ չի, ասենք իրան բանը, իրան ասենք ոնց որ հավի նման, որտեղ քշեն, դեղ գնանք, էլի ասենք։ Մաքսիմ ջան, ես ինքս 2019 թվականին Էստոնիայում եմ եղել, մենք այնտեղ շրջագայել ենք, շատ ենք զրուցել եւ իմ տպավորությունը հետեւյալն էր, եթե սխալվում եմ ինձ ուղիր, որ առաջինը Էստոնիայի ժողովրդն է որոշել, որ ինքը կարող է անկախ եւ լավ պետություն ունենալ նոր աշխարհը, իդեմս արևմուտքի, այնտեղ Գերմանիայի, այլ երկրների սատարում են եւ օգնում են այդ որոշումը, գաղափարը։ Եթե Էստոնիան կամ ասենք փոքր այլ երկիր, հա, Լիտվան, Լատվիան, չուզենային իրենք փոխվեին ռուսական գաղութար համակարգից, իրենց չէին օգնի։ Ճիշտ է։ Հիմա մենք տեսնում ենք, որ մեր մոտ երբ որ ժողովրդին առաջարկում ես որ ապագաղութացում, ոնց ձևակերպել է Վարուժան Ավետիսյանը, եւ անկախ ինքնիշխան քաղաքակիրթ աշխարհի հետ հարաբերություններ սկսել, ժողովրդը հակադարձում է, դե որ մենք դա որոշենք, մեզ բանը, չգիտեմ, Ռուսաստանը չի թողի կամ ոչ մեկ չի օգնի, եթե չես որոշի ո՞նց օգնի, ճիշտ է։ Իհարկե։ Լավ, իսկ ինչպես է ըստ քեզ եղել, որ Բալթյան երկրներում դա որոշեցին ու այդ իրենք, չգիտեմ, չվախեցան, հա, թեկուզ Ռուսաստանին համարում են համարյա թե թշնամի երկիր, որ ամեն բակ ուզենա այդ ոնց որ այսօր Ուկրաինայի մտել, այնտեղ է մտնի տարածքներ գրավի, իսկ մեր մոտ դա չի ստացվում, այդ գիտակցության գալիչն է պատճառը։ Ես կարծում եմ դա պատճառը մտածելակերպի մեջ է։ Օրինակ 40 թվականին, երբ որ ռուսական զորքը մտավ, հա, Էստոնիա, նրանց նախագահ ասաց, որ բանա Կոստանտին Պյաց ասաց, որ մենք ի վիճակի չենք իրանց այդ պատերազմելու, հնարավորություն չունենք, էլի, մենք երբեք չենք հանձնվում, սա անեքսիա է, ասենք, հա, ոչ թե ասենք, ասես սա անեքսիա է, ու մինչև ուրեմն 91 թվականը Էստոնիան որևէ նախագահ, որևէ պետականություն բաման չի հաշվում, հաշվում է, որ ասենք սովետական միությունը մտել է, անեքսիայի ենթարկել, ու նրանից հետո արդեն նոր 91 թվականից սկսում է իրենց երկրորդ նախագահի գործնեությունը։ Այդ ժամանակա ընթացքը մնացել է ուղղակի այնպես ինչ-որ բռնատիրական ինչ-որ բանի ներքո, էլի, որից հետո շատ գեղեցիկ ձևի սկսեցին այդ նախագաները, հատկապես ես համոզված եմ, գիտեմ, որ դու շատ լավ գիտես Լենարդ Մերին, հիմնադիր նախագահ, հա, նա շատ հետաքրքիր ձևի բարոյապես պատրաստեց այդ երկիրը, նրա խոսքերը մենակ խոսում էր բարոյականության մասին,
այդ ակադեմիկը, ով 10-ից ավել լեզուներ բացարձակ դիրապետում էր, Ամերիկայի սենատում նույնիսկ այդ սենատի անդամներին էր անպատում, որ դուք կարող եք մարդկությանը ավելի ինչ-որ բան, կարծես թե հապաղում եք կամ ինչ-որ բան, մի խոսքով, միշտ խոսում էր նա բարոյականությունից, բնականաբար ասենք մեր մոտ, եթե խոսում են բարոյականությունից, այնքան անտեղի են ասում, թրուցիկ կամ անիմաստ, որ նույնիսկ մարդու լաց է գալիս կամ ծիծաղ, ես չգիտեմ, իսկ նա խորապես բացատրում էր, նրա այդ թեզերից են ասում էր, ամեն ինչ սկսում է բարոյականությունից և վերջանում նրանով, չկա բարոյականություն, չկա ոչինչ, և նա խոսում էր այն բարի մասին, նա ասենք, մերս սուտասան, մերս անբարո, ովշում, ստեղծած հասարակարգին, եթե նա լիներ, երևի խելագար էր ուղարկել, եթե իրան առազատ ինքը համար էր բան։ Մեր մոտ ասենք այդ բարոյականությունը ընդհանրապես երևի միայն և միայն ասենք համարում են կնոջ, ասենք, որ ինքը իր մարմինը վաճառում է, նրանց ինքոմ էլ բարոյականություն չեն տեսնում, սուտասելը չեն տեսնում բարոյականությունը, էլ չեմ ասում պետական առաջի դեմքի կողմից, որ ինչ խոսում է սուտ է ասում նա, ասենք, ասենք, այդ անազնվությունը, այդ փողապաշտությունը, այդ բանը, լրիվ գալիս է բարոյական որակներից, որոնք մեր բևերը ուղղակի էտալոն էլ ցույց է տալիս, որ ոնց կարելի է մարդը լինել, ասենք, իրա գաղափարական բանով, իրա, ես ուղղակի երբեմն ասեց, որ ուրախությունից քիչ եմ մարդասվում, որ ասենք, իմ ազգի մեջ վերջապես կասեն ինչ-որ մարդիկ, որ այսպեսի միջուկ է, այո, ապրես, այսպեսի միջուկ է, որ ես կարող եմ վստահ ասել, որ ես հավատ ունեմ էլ իմ ապագայի համար, հակառակ դեպքում ինչ-որ, եթե նույնիսկ ասենք մի անձ ես տեսնում, ինչ-որ մի տեղ ասենք, որ ինքը դա գրեթե ոչինչ չի նշանակում, էլի, բայց որ տեսնում ես այս ձևի ինչ-որ կուր, այս ձևի համար, այս ձևի բարձր մակարդակի, այս ձևի ինտելեկտուալ բան խումբ, ապշում ես, էլի, ուրախությունից չեմ ամիչ ես ասեմ, էլի, ոչինչ, ու այս ձևի դաժան վերաբերմունք իրենց նկատմամբ, հատկապես ասենք սասնածրերի նկատմամբ։ Մաքսիմ ջան, դու մասնակցությամբ տնտեսագետ ես և Էստոնիայում զբաղվել ես տնտեսությամբ, այսինքն տնտեսական գործունեություն ես ծավալ է, ինչքանով ես կարևորում և ոնց պետք է լինի ըստ քեզ Հայաստանի այդ հիմքը տնտեսական, պետականության, այսինքն ձևավորման գործում տնտեսության դերը, ինչքանով է առանցքային և Էստոնիայում ոնց տեղի ունեցավ այդ տնտեսության արդիականացումը, վերականգնումը և համապատասխանեցվեց այսպես եվրոպական քաղաքակիրթ մակարդակի։ Իհարկե Էստոնիային օգնեցին իրոք բավական հզոր երկրներ, առաջինը Գերմանիան, որը իր հենց կրոնը երբ որ դուրս եկավ, նա ինչ են ասում, ֆիքսեց բանը մարկի հետ, մեկը ութի հարաբերությամբ, որ ոչ մի ձևի էստոնական ասենք կրոնը չի իշնի բան, այնտեղ մի քիչ ուրիշ էր էլի, ուզում ասեմ, հա, հետո դե շրջապատներ բան, բայց մենք գիտենք մի օրենք էլի տնտեսության, տնտեսագիտության մեջ, որը ասենք ոչ մի մեկը չի կարա ժխտի, որ այն երկիրն է դառնում հզոր երկիր, որը կարողանում է ապրանք արտահանել և ստանալ շահույթ, իսկ եթե ավելացված արժեք ստեղծել, ապրեք, հա, մեր երկրում, բացի ասենք այդ մեր գյուղատնտեսության բանով, դե այդ ինֆոտեխնոլոգիայից բանից ճիշտ ասած չեմ կարող խոսել, քանի որ ես դրա մասնագետ չեմ էլի, ասենց ասած, հա, բայց օրինակ ասենք իմ կարծիքով, օրինակ երեք մի երիտասարդ էր խոսում հեռուստացույցով, վիճում էր այդ իմ քայլի քայլականի հետ, Նիկոլականի հետ, ասենց ասենք, հա, ու Նիկոլակ դա այդ երիտասարդը բանից էր, արտ երկրից էր, ու ասում էր, որ ես սենց ծրագրեր ունեմ, կոնկրետ ասում էր, դե հիմա ես մանրամասնությունը չեմ կարող ես պահին ասել, բայց մոտավորապես ասում էր, ես ասում էր, ձեզանից փող չեմ ուզում, ձեզանից ասում էր, ոչ մի բան չեմ ուզում, ասում էր, դուք ինձ թույլ տվեք, ասում էր, որ ես ասում էր, այդ պետական բանում շարժ առաջացնեմ, որպեսի ասում էր, արտահանման ծրագիր լինի առաջի հերթին, ու ինքը քայլ առ քայլ ինչ-որ ասում էր, էլի, Նիկոլականի կողմից նա խոսում էր, պետք է ասում էր հավասարակշռված, մտածված, ես ինչ-որ այն դոգմայական այդ բաները, որ կան, էլի, կրկնում էր ու կրկնում էր, ես երիտասարդ ասած, դե էլ ինչ խոսեմ, էլի, ես հաղորդավարն ասեցի։ Դե ԵԱՏՄ-ն ինքը սահմանափակումներ է բերում և չի կարող այսօր Հայաստանում
եղած իշխանությունը, եթե ԵԱՏՄ համակարգի մեջ է, ինչ որ նորարարական կամ անկախ ռազմավարություն ունենա արտահանման, ով ցույց կտա, որ դրա համար իրենք այդպես պետք է այդ փոքր փակուղային վիճակի մեջ այսպես դեմագոգիայով զբաղվեն։ Միա նշանակ։ Մի լավ խոսք կա, չէ՞, ասում են, ասավ ենգերը տասեմ ովեստը։ Նա մենք գնում ենք, ասենք, Բելարուս ռուսելի այդ Լուկաշենկոյի տարականի ինչ որ բանով, ինչ որ որոշ շարժ կա, էլի, ինչ որ չնչին, բայց դա ասենք հեռանկարային չի էլի բոլոր դեպքերում։ Եթե չլինի ասենք այդ Ռուսաստանի այդ հզոր հնարավորությունները, այդ բնական ռեսուրսները, ի՞նչ պետք է անի Ռուսաստանը, ոչ մի բան։ Ու ուզում ես ասենք այդ ձևեր պահի իր շրջապատին, էլի, ասենք։ Ես իշքան էլ խելացի բան ասեմ, մեր տնտեսագետները, ասենք Արապապյանն, Հայկ Մարտիրոսյանն, բան չափազանց հետաքրիր են խոսում իրենց, չափազանց տրամաբանոր են խոսում։ Ու ամեն անգամ ես մի քանի անգամ լսում եմ, ասում եմ, միթե ասում եմ, ես մարդկանց ասածը տեղ չի հասնելու մեր ժողովրդին, որ հասկանան, ես ինչ են անում, էլի ասենք։ Վերջապես մենք սենց ազգի զավակներ ունենք, որոնք նվիրյալ, ասենք, թողել են իրենց գործը, ամեն ինչը, նույնիսկ ընտանիքից են հեռացել ժամանակավոր, թե ոնց էլի, որ հանուն հայրենիքի, հանուն երկրի ու այս ձևի ինչ-որ տմարդի վերաբերմունք։ Դեռ ես չեմ խոսում, ասենք, մեր ծրերի մասին, որ ինչ դաժան ինչ-որ վերաբերմունք, էլ սարսափելի բան ուղղակի դա։ Ես կարծում եմ, որ մի օր անպայման մենք այդ մասին խոսենք, ասենք, հեռուստացույցով արդեն, էլի, ոնց էր։ Մաքսիմ ջան, հաջորդ հարցը, Էստոնիան որպես տարածքով Հայաստանին մոտ եւ բնակչությամբ նույնպես փոքր երկիր, մեծ ռեսուրսների չտիրապետող, այդպես ինքը որպես օրինակ բավականին լավ օրինակ է, որ շատ բաներ Էստոնիայի զարգացման օրինակով ու այդ հնարավորություններով դիտարկենք նաեւ Հայաստանում այդ փորձը օգտագործելու համար։ Ես դա ճիշտ եմ մեկնաբանում, թե տարբերությունները շատ են։ Տարբերությունները շատ են։ Տես, ուրեմն Վրաստանի հետ շատ ավելի մտերիմ հարաբերությունների մեջ են իրենք էստոնացիները։ Ինչքան էլ մենք ուզենանք ասենք հակ, ոչ չէ, էլի, այնտեղ ուրեմն իրենք նույնիսկ ոնց ասեմ, գրագետ ձևի դրել են ամբողջ, ասենք, այդ տնտեսության զարգացման բոլոր, ասենք, այդ ավտոմատ, էլի, ասենք, համակարգային, ասենք, բաները ծրագրավորել։ Ավտոմատացված համակարգ է։ Պետական համակարգ է ավտոմատացված վիճակում։ Եթե որևէ մեկը կա ասի, չէ, տես բան չկա, բանման, ես կարամ մինես փաստերով, էլի, բաներ, դա գաղտնիք չի, բան չէ, էլի, հա։ Ինչի ասենք, էստոնացիները Հայաստանին չեն մոտենում, որտեղ նրանք գիտեն, որ ասենք, սա այդ սովետական միության մնացած, ճահճացած, նրա կողմից ասենք այս գլուխ խոնարող, սկսած ասենք այս վարչապետ Կոչեցյալից, նրա նախորդ այդ երկու ինչ-որ հանցագործները, սրանց տարբերությունը մենակ նա էր, որ ասենք այն երկու հանցագործները ասում էին, ինչ ուզենանք կարանք անենք, մեր դեմ խաղ չկա, էլի, հա, ոնց որ բացահայտ ասում էին։ Սա ընդհանրապես ասենք մի բանովանում, ամեն ինչ ասենք շուլերությամբ, էլի, խապելով, ինչ որ ասենք մատնոց խաղալով, էլի, անում ասենք այդ ամեն ինչը, բայց էլի ոչ տարբերություն չկա, էլի, ու բոլորը շատ լավ հասկանում են, մեզ աթվում, թե ասենք, որ մեր մոտ ասենք մի քանի ինչ-որ անգետ կամ անգիտակից մարդիկ ասում են, որ վարչապետը ինչ կարա անի, սա բոլորը սենց են ասում, նրան տված էր ինքան իրավունք, որ ես իմ սուլթաններին տված չէր, էլի, ասենք, մինչև այսօր էլ ասենք, բայց նա վերաբերում զբաղվում է, էլի, նույն բանով ասենք, ու խաբեբայությամբ, նույն իրա ինչ-որ շրջապատը դասավորելով, մենք այդպես բանով բնականաբար երբեք բանի չենք հասնի։ Մենք բանի հասնենք, երբ որ ունենանք անկախ ազատ մտածելակերպ։ Մենք իմանանք, որ ասենք, թե ինչպես, ոնց ես ասեմ Արապապյանը, ինչ եմ հաճախ ասում Արապապյանը, որովհետև ինքն է շատ մանրամասը, բոլորն էլ իմ համար մեծություններ են, բոլորը, սկսած Արժան Ավետիսյանից, որը հիմա գաղութում է, ու շարունակած բոլորով, էլի, ամեն մեկը իր բանով շատ խելացի ասում, շատ մտածված ասում, ու ես դժվար թե կարողանամ նրանցից գոնե մի չնչի ինչ-որ ավել բան ասեմ, էլի, ուղղակի պետք է լսել, հասկանալ, գիտակցել, մեզ տրված է ամեն ինչ, բացի խելքից, ոնց որ խելք ունենանք, հասկանանք ինչ են ասում այդ հրաշք մարդիկ, այդ գեղեցիկ անձնավորությունները։
Մաքսիմ ջան, դու ապրում ես Էստոնիայի մայրաքաղաքում, բայց Էստոնիան ամբողջ իր տարածքով եւ մյուս քաղաքներով, շրջաններով կարծես բավական համաչափ բարձր մակարդակի երկիր է, ինչը ցավոք չեն կարող ասել Հայաստանի մասին, հա, մի կողմից կա ինչ-որ անոմալ զարգացած Երևան, թվում է թե զարգացած, այսինքն մեծ ակտիվություն, կուտակում եւ համատարած, այսպես հետամնացյան եւ անհետարքիր վիճակում գտնվող շրջաններ, մարզեր։ Այ Էստոնիան ոնց այդ հարցը լուծվեց, նրանք հատուկ ռազմավարություն, հատուկ վերաբերմունք ունեին ի սկզբանե։ Ոնց ինչպես է տեղի ունեցել։ Չափազանց կարևոր հարց է, չափազանց։ Օրինակ, ես էս մի ամսա մեջ Երևանում, ու պատտվելով sense ասած, հաշվել եմ 37 շենք, որը կառուցվում են, նորակառուցում, նույնիսկ արամասը։ Մի մասն է քաշվել երևի։ Հա, երևի դա մի մասն է, բնականաբար, էլի։ Ասենք այն հին, որ գնումա դեպի Կինո հայրենիք, Աշտեյի վրա, որ ասում են տրամվայ կրուկ, այդտեղ են մի 7-8 շենք սարքում, Շահումյանում են էլի տրամվայ կրուկը, ասենք, որ այնպես ամբողջացնեմ, որ բանել էլի, հա, մի 7-8 հատ շենք այդտեղ են սարքում։ Ծիծեռնապետ կա Բերդից, որ նայում ենք այն կոմի վրա, մի 10 հատ հսկա, հսկաներ էլի, ասենք, ու մտածում ես, ասում ես, որտեղից են էլի, այսքան լավ եկան լցվեցին այդ մարտիկ։ Հետո բա որտեղից են աշխատանք ունենալու, ինչով են զբաղվելու։ Դեռ չասած, որ ասենք Թամանյանը Երևանը կա մանրագծագրելա 600,000 մարդկանց համար։ Դե մենք տեղյակ ենք, ճիշտ է, ես ասենք բան չեմ, քաղաքաշինության հետ կապ չունեմ, բայց որոշ բաներ գիտեմ, որ ասենք սկզբից սարքում են իրա այդ ոնց են ասում, գոյուղաշինությունն են անում, որ պետք է այդ ջրատար ինչ-որ բաները եւ այլն էլի, հա։ Ու հիմա արդեն կրկնակի ավել է, արդեն դառնում է միլիոն ու կես։ Աստված չանի, ասենք որ մի հատ ասենք ջր հեղեղել, ոնց որ Վրաստանում էր եղել, հա։ Այդ ամբողջ գոյուղը դուրս է գալու, ասենք ջրի երես մաման։ Ու չհաշված, օրինակ ասենք, օրինակ ես հիմա Քրեոչստան մասիվում եմ ապրում, ամեն երեկո բացի շաբաթ-կիրակից, երբ որ բարձանում եմ վերև, այդ Բելաջո, որ կա այդ ռեստորանից մինչև գայի արձանը մոտավորապես պատամը 20 րոպե, մեքենաները կանգնած են 4-ը շարքով, այնպեսի մի ծուխ է բարձանում, կարծես նաֆտա վերանորոգման գործանը հրդեհ է, այտենց էլի, հələ չհաշված, եթե մի քանի հատ է սովետական են բեռնատար մեքենաներն են, որ իրանց այդ անտանելի է, մարդ ասում էլի ուղակի, ու բանը ասենք Նիկոլը պարծենումա, թե ես ինչ տեղը ասումա, ինքը ասֆալտ անում, ես ինչ անում բան էլի, դրա փոխարեն ես էլ եմ ասում, ես քաղաքաշինության հետ շատ ինչ-որ սերտ կապեր չունեմ, բայց էլեմենտար բան, ասենք իրանք կարան այդ Վելաջոյից մոտավորապես մի 500 մետր այն կողմ, կամ այդ գազանանոցից մի քիչ այս կողմի վրա, այնտեղ ինչ-որ ձորի պես բան կա, էլի, այդ կողմը մի հատ ճանապարհ կցեն, ընդամենը 5-600 մետր։ Ես ամեն անգամ դեղից իջնելուց բան շատ ուրախ նայում եմ, էլի ինչ կարելի անել։ Դա ոչ մի գիտության բանի հետ կապ չունի, էլ էլեմենտար բան է, էլի ասենք։ Հա, այսպես երկար կարող բանալ, էլի ասենք, որ մեր քաղաքը տանում են ոնց որ ասած սարքում են մեգապոլիս, որ ինչի համար։ Լավ, այդ գյուղերը բանը որ դատարկվեցին նորից։ Ես օրինակ ասենք իմ ծնողներս Գորիսի շրջանի Խնձորուս գյուղից են, կապ ունեմ էլի իրենց հետ մաման։ Դե մեկը խելացիա մեկնաբանում, մեկը հիմարավարի, թե մենք թուրքերի հետ նորից աղբերություն կանենք, ման։ Հիմա չեմ կարող էլի ասեմ, միանշանակ ասեմ, բայց ինչ որ այնտեղ կամաց-կամաց դատարկվում են, ես դրանում համոզված եմ, որտեղ ասենք հարցնում, բայց իմ հորողբորը ի՞նչ թորը որտեղ է, էսի ասում եմ Մոսկվայում, այն մյուս թորը որտեղ, էսի էստեղ ասենք, մեկ առ մեկ դուրս են գալիս, այս Գորիս, Սիսիանիս, ի՞նչ ման էլի, բայց ասենք որ խոսում են, ասենք պետական մակարդակով, ինչ որ ասում են, մենք ինչ որ այդ գյուղական վայրերին ասում են, ասենք ինչ որ հնարություններ ենք տալիս, ման։ Իսկ եթե անհատական խոսում ես, ասում են, չի այ ախպեր, ասում են, դրանք ընդհանրը 2-3 հատ ինչ որ ոնց որ ասած ցուցադրական բաներ են, որ ասեն, հեսա տես, ես մարդում տես, ես բան եք արել։ Այս ձևի sense ստի, կեղծիքի, անազնվության, անարդարության վրա մենք երբեք չենք կարող երկիր կառուցենք։ Ամենաշատը շատ է, ասենք, այլ չի չասեմ իմ բանի մասին, երբ առաջ եմ գնում մեր զրուցից, որ ասենք ուզում են հələ Նիկոլը ուզում է թու բանի հետ Էրդողանի հետ աղբերություն անի թուրքերի սահմանը բացի։ Այդ տեսեք Արապապյանի ինչքան հիմնավոր, ինչքան մտածված, ասում են որ դա հզոր երկրի է, դե ինչ էլ ուզում ենք ասենք մենք, դա թուրքը, Թուրքիան հզոր երկրներից մեկն է։ Նրա համար ասենք մեզ ոչնչացնելը առանց պատերազմի, տենտեսապես, այո։ Դա թեթև ծապտանն է, էլի ասենք, հա։ Ու ժողովուրդը չի հասկանում, ժողովուրդը չի մտածում։
Շուրթ ասում ասի նույնիսկ Գյումրեցին այդքան ես իրանց խորապես հարգում եմ ասում կան առավ դուր կանենք էս կանենք այն կանենք բան բայց չեն մտածում ասենք ախր մեր դատարկվում է մենք ինչ որ նո շատ չխորանամ ուղղակի մեծ ցավ է էլի դա ասենք գալու են մի օր ասենք մեր հոժար կառունքով գնալու ենք ասենք ասենք մեզ բերեք այկեք ձեզ շալակենք ինչ եք ուզում մենակ մենք գոյություն ունենանք էլի սենց ասած Sarsapeli bana katarım o unsurte şat kçerim taskan met bana. Yeşçe mi asım menak hens menak bever uğraş vucmek. Kan xelatsi tağanır şat kan urasın ki banin demen ban. Bayda asın ki şu masaya kan bunu çıkarım eli. İzyet asın. Kasma kelfas bunu et miyim bever şat. Miyane şanak, miyane şanak. Maxim can. Դու 10 տարուց ավել ամեն կերպ նշեցինք մեր խոսակցության սկզբում մասնակցում ես դինում է տարի մի քանի անգամ այնտեղ քո գործերը թողելով ամեն միջոց ես գտնում որպեսի հենց այստեղ հանրահավաքներին մասնակցես պայքարի այդ գործընթացին եւ երբեք ինչ որ ակնկալիք չես դրա մեջ փնտրում հա այսպես անշահխնդիր անznազողաբար կերպով եւ մտածելակերպը այսպես սպրինտային չի որ մի երկու օրով գանք այսպես իշխանությանը հերացնենք հենց այդ ժամանակը լինի դե կասեք մենք է կգանք այլ տևական դու քո պարտականությունն ես համարում օգնես եւ պայքարես այ այդ քո փորձով խնդրում եմ ու քո խորհուրդը հորդորը ուղես մյուս մեր հայրենակիցներին թե արտասահմանաբնակ թե Հայաստանում բնակվող որ պետականություն ստեղծելը, պետականություն ծնելը, դա 1-2 օրվա, 1-2 շաբաթվա այսպես սիրողական զբաղմունք չէ, եւ պետք է պատրաստ լինել այնքան պայքարել, որպեսզի դա իրողություն դառնա եւ ունենալ այդ գիտակցությունը։ Խնդրեմ քո կոչը այսպես հորդորը եթերից որպես սովորական հասարակ հայ մարդ, ով մտածում եւ սրտացավ իր պետության ու հայրենիքի վաղվա օրվա համար։ Ես երթում եմ բոլոր սրբություններով, որ իմ միակ շահը, որ իմ հայրենիքը տեսնեմ ծաղկող, սարգացող, ավել բան չեմ ասում, չեմ ուզում ասեմ, չգիտեմ, Սինգապուր կամ Շվեյցարիական, թող Էստոնիայի նման զարգանա, ասենք, էլ այդպես համաչափ, այդպես բան։ Դե արդեն թաքցնելու բան չկա, 1.5 տարի հետո ես դառնում եմ 70 տարեկան։ Իմ ինչին է պետք, որ ինչ-որ ես կամ ինչ-որ մի հատ պաշտում եմ, բացարձակապես իմ մտքով չի անցնում նման բան։ Ես այնտեղի քաղաքացի եմ, Փարք ասում չէ որոշակի հնարություններ ունեմ դեղ ապրելու եւ այլն բայց ես մի բան խորապես գիտեմ եթե ես ասենք չունենամ հայրենիք ուրեմն ես որբ եմ ես աշխարհում ես կուզեմ իմ հայրենակիցները այդ բանը հասկանան ես այնքան խորը շնորհակալ եմ օրինակ ասենք այդ Լոս Անջելեսի Գլենդելիերի այն հայուհիներին այն գեղեցիկ կանանց իմ քույրիկներին ոնց են գեղեցիկ ձևի բան ու ասենք Արապապյանն է գնում կամ Հայկ Մարտիրոսյանը ոնց է շրջապատում ոնց են այդ հոգեպես գուրգուրում այդ մարդուն գաղափարապես էլի ամենացավոք սրտի օրինակ Էստոնիայի մասին Էստոնիայի հայության մասին ես այդ բանը չեմ կարող ասել ես գիտեմ որ կարող պատե այնտեղ որոշ մարդիկ ինձ նեղանան բա ինչի էս ասենք այդ ձև հայտարարում բանը բայց ես այդ բանը գիտեմ որ այդպես է որտեվ թեպետ Էստոնիայի պետությունը այդքան բան է անում մեր համայնքի համար, ոչ միայն մեր համայնքի համար։ Բոլոր փոքրամասնությունների։ Բացարձակապես, հələ չեմ ասում, ասենք եվրեական համայնքը 10 անգամ ավելի է շատ ստանում այդ ամենից, էլի, հա։ Օրինակ ասենք, ես գիտեմ, որ 15,000 եվրո ամեն տարի տալիս են Տալինի փոքր համայնքին, մենակ այդ դպրոցի ուսուցման բանի համար։ Էլ չեմ ասում, ինչ որ բաներ են, պրոյեկտներ են գրում, ինչ որ ես ինչ որ արվեստի պարի հայկական համայնքի մասնախոսք է ու էլի այդ համայնքը ես ինչի համար եմ ես բան ասում որ թե ինչ որ ընդեղ որևէ մեկին նեղացնեմ այլ ուղղակի արտնացնելու համար որ այդպես չի կարելի ասենք հա ու էլի ոնց որ ասած բոլորը ռուսամետ են ապշելու բան էլի ուղղակի անհասկանալու երևույթը լավ եթե ռուսաստանում են ռուսամետ այդ բանը կարելի է ինչ որ ձև հասկանալ էլի էլի չի կարելի հասկանալ բայց ինչ որ ձևի կարելի է բացատրել, բայց եթե Էստոնիայում է դա ասենք, դա ես չեմ իմանում, էլ ինչ ձևի կարելի է բացատրել, դա ինչ մտածելակերպի արդյունք է, էլի։ Դե շատ մանրամասնությունը երևի կարիք չկա ասենք բանել, հա, բայց ուղն ու ծուցով այդ ձևա, ռուսամետ եւ վերջ ասենք, չես հասկանում էլի, հոգեբանությունը որն է, առավելևս մենք տեսանք,
Ռուսը, ասենք ոնց մեր ձերքերը բռնեց, ասենք Թուրքին ու Ադրբեջանցում, ասեց դե ջարդեք, միջև մեր ձերը բռնեց, ասեց հա, մեր կալավ թողենք, ասումա մի փոքր փայա թող տունենք իրան եւ այլն, էլ էսենց ասած։ Ու էլի մենք գիտեք, մեր գիտակցությունը չի հասնում դրան։ Օրինակ միշտ մենք ինչ որ մեծով ենք մանում, էլի, մեր մոտ ինչ որ շատն է, ինչ որ կարևոր, մեր մոտ ինչ որ մեր մոտ գաղափարը, ասենք 3-րդ, 4-րդական, 5-րդական տեղն է, էլի, ասենք որ այո, մարդ կանգնի մի օր, ասա չի, ասի, ես քեզ չեմ սիրում։ Ես քո չեմ ուզում լինել, ասենք։ Վերջապես ոչ թե անընդհատ կոտորվես ու ասենք նորից գասել նույն բանին։ Մի անգամ տղամարդավարի ասա չի ու վերջ, էլի, սենց ասած։ Հա, դա ես տեսնում եմ մեր բևերի կողմից։ Հրաշք, ուղղակի ես երնե ես կարողանայի մի քիչ ավելի լուրջ պիտանի լինեի, ես անպայման, էլի, ասենք ոչ մի ջանքու երած չէի խնայի, սենց ասած։ Մաքսիմ ջան, վերջում կուզեի մեր ավանդական հարցին պատասխանել, ինչպես ես պատկերացնում, որն է ազգային պետականության ամենակարևոր հիմքը։ Երևի գաղափար է, չի մամա, դժվար հարց է, էլ շատ դժվար, ասենք, երևի մենտալիտետ է, էլ ոնց որ են ասում հայերեն, մտածելակերպ է, հա, երևի դա է իմ կարծիքով, որտեղ ամեն ինչ էլ գալիս է գաղափարից, էլ չկա գաղափար, չկա ոչինչ բան, էլ ասենք, հա, հետո մերոնք շատ նյութապաշտ են, պետք է նվիրվել, ասենք, յուրաքանչյուրին, ասենք, նվիրվել, ես ձևի օրինակ, ասենք, սկսած, ասենք, շատ պրիմիտիվ բանից սկսեմ, թեպետ պրիմիտիվ չէ, էլի, ասենք, այդ աղբը թափելուց, աստվածի, մեն ինչ են անում, էլի, ոպշում, անխիղճ, ճուակի, անհավատալու բան, դու գիտես, թե ես էլ ես Ստալինում ոնց է, էլի, հա, դե ասենք ուրիշ քաղաքներ չեմ եղել էստե չէ, դե Ֆինլանդիա, բան գիտեմ, որ գնացիք դուք, բայց ամենատիպը սենց բան երբեք չես տեսել, էլի, ոչ մի բան, հետո այդ տոպրակները, հիմա ավելի սարքել են կաշվի տոպրակներ, որը 20 տարի, 30 տարի, 50 տարի կարող պատե հողի մեջ չմաշվի, այս բանի պլասմասայի շշերը, հա, այնտեղ յուրաքանչյուր շիշ տանում են, հանձնում են, յուրաքանչյուր, բացի օղից, մեկ էլ կոնյակից, մեկ էլ շամպայնից, լինի ասենք պլասմասայից, լինի ապակուց, բացարձակապես յուրաքանչյուր, ունտեղ դրսում չես տեսնի մի շիշ գցած, ինչ է նրանք ավելի աղքատ են, թե ինչ են, թե մերոնք ավելի ինչ-որ ինքնագոհություն, թե ինչ այլ, ասենք, պետք է դա կազմակերպել անպայման, հա, ու քիչ էլ չեն վճարում, էլ, օրինակ ասենք, եթե այնտեղ ուրեմն 1/10-րդն են վճարում, հա, եվրոյի, այստեղ էլ ասենք դոլարի 50, թող լինի 50 դրամ, ու կարող է 45 բան, էլի, կուրսը փոխվելու բանով, բայց վերջապես դա փող է, ասենք, ինչի ես, էլի, ասենք, բան, ախր, վերջապես դու կեղտոտում ես, փչացնում ես հայրենիքը, բան ես անում, ես երևի մի քիչ շեղվեցի գլխավոր հարցից, բայց համենայն դեպս այդ մտածելակերպ, էլի, այդ երկիր սիրելու, հայրենիք սիրելու, ասենք, օրինակներ կան, էլի, ասենք, նոր բան չենք ասում, տեսեք Իսրայելը ինչ անում, ասենք, նու երկրները, ասենք, հրաշք, էլի, ասենք, եսին, Էստոնիան ինչ ճիշտ ճանապարհով է գնում, ես եւ ուրախանում եմ, եւ խորը ցավում ապրում, ասում, ես երբ կտեսնեմ, ախր իմ հայրենիքը, որ այդպես լինի, վերջը, շատ հուզիչ հարց ես տալի, կարծես ճիշտ, ճիշտն ասած, հա, շնորհակալություն այս հետարքիր հաճելի զրույցի համար, Մաքսիմ ջան, իմ խորին շնորհակալությունը ձեզ, որ ինձ նման պատվի արժանացրեցիք, ես խոստանում եմ, որ մինչև իմ կյանքի վերջը գոնե մի քիչ ավելին անեմ, քան թե կարացել եմ անել իմ համեստի չորբանով, թեպետ որ առանձնապես ինչ-որ բան չեմ արել, ճիշտ որ ասեմ, հոգով ձեր հետ եմ միշտ։ Սիրելի դիտողներ, հիշեցնեմ մեր հիմք հաղորդման այսօրվա հյուրներ, էստոնաբնակ մեր հայրենակից տնտեսագետ Մաքսիմ Ասատրյանը, կհանդիպենք հաջորդ հաղորդման ժամանակ։